Դուք դիտում եք հեռանկարը։ Հեռանկարի տաղավարում է իրավաբան Արտակ Զեյնալյանը, շնորհակալություն, պարոն Զեյնալյան։ Եվ այսպես մարդու իրավունքների Եվրոպական դատարանի որոշումը Մամվել Սարիբեկյանի գործով, արդյոք այս որոշումը ձեզ համար անսպասելի էր։ Կային բազմաթիվ նախադեպեր, որոնց հողում կատարելով և որոնց օրինակով մենք ձևակերպել էինք Եվրոպական դատանի գանգատը և պատասխանել էինք Ադրբեջանի կառավարության առարկություններին։ Եվ նաև այդ նախադեպերի հիման վրա իրականացրել էինք մեր հետաքննությունը։ Կարելի ասել, ինչ-որտեղ կանխատեսելի էր։ Խախտվել է կյանքի իրավունքը, գրում է դատարանը։ Նա, այսինքն Սարիբեկյանը, մահացել է բռնության հետևանքով։ Արդյոք դա իրավանական լեզվից թարգմանելով նշանակում է, որ նրան սպանել են։ Դա նշանակում է, այո, Եվրոպական դատարանը համոզված է, ինչպես որ մենք էինք համոզված, որ Մամվել Սարիբեկյանին սպանել են։ Որքան ես հասկանում եմ, Ադրբեջանի կողմից արդյունավետ քննություն չի անցկացվել, և դա մարդու իրավունքների Եվրոպական կոնվենցիայի ևս մի խախտում է։ Դա արձանագրվել է, թե ոչ։ Կյանքի իրավունքը Եվրոպական դատարանը սահմանել է, որ ունի նաև բաղադրատար, արդյունավետ քննության պոզիտիվ պարտականություն։ Այս բաղադրատարը ևս ունի։ Այսինքն, երբ անձը մահանում է իշխանությունների իրավազորության ներքո, պետությունը պարտավոր է ապահովել դրա արդյունավետ քննությունը։ Եվ եթե արդյունավետ քննությունը չի ապահովել, ապա ևս արձանագրվում է նույն հոդվացի խախտում, ինչով որ սահմանված է կյանքի իրավունքը երաշխավորելու, ապահովելու և պաշտպանելու իրավունքը։ Այսինքն, նույն հոդվացով արձանագրել է երկու խախտում. ոչ միայն կյանքի իրավունքի խախտումը, որը վերագրել է իշխանություններին, այլ նաև արդյունավետ քննության իրավունքի չապահովելը։ Սա ևս արձանագրված է։ Եվ դատարանը նշում է, որ Հայաստանին մահվան գործի նյութերը չեն տրամադրվել։ Դա նույնպես հավանաբար ինչ-որ նշանակություն ունի նախադեպային առումով, հա՞։ Այո, դա ևս նշանակություն ունի։ Գիտեք, Հայաստանը և Ադրբեջանը համատեղ ընդհանուր կոնվենցիայի անդամ են, Մինսկի, և այդպիսի համագործակցություն իրականացնելու պատասխանատվություն, պարտավորություն են ստանձնել միմյանց հանդեպ։ Այս կոնվենցիայի շրջանակներում Հայաստանի իրավապահ մարմինները, դատախազությունը դիմել է Մոսկվայի միջոցով Ադրբեջանի իշխանություններին, պահանջել է այդ նյութերը, որպեսզի կարողանա իրականացնել արդյունավետ քննություն։ Այդ նյութերը չեն տրամադրվել և անտեսվել են այդ հարցումները։ Եվրոպական դատարանը նաև ոչ համոզիչ է համարում, գնահատում Ադրբեջանի կառավարության փաստարկները այս մասով, որ չի ընդունում, որ դիվանագիտական հարաբերությունների բացակայությունը կարող է հանդիսանալ արդարացում չիրականացնելու, չապավելու մարդու իրավունքները։ Այսինքն, անկախ ունենք մենք դիվանագիտական հարաբերություններ որևէ երկրի հետ, եթե մենք ստորագրել ենք մի կոնվենցիա, որով պետք է փոխանակվեն այդ տվյալները, պարտավոր են ուրեմն կողմերը կատարել։ Դա նաև բխում է Եվրոպայի խորհրդի կանոնադրությունից։ Եթե երկուսս էլ Եվրոպայի խորհրդի անդամ ենք, եւ Հայաստանը եւ Ադրբեջանը, ապա տվյալ դեպքում Ադրբեջանը պարտավոր էր այդ նյութերը տրամադրել հայկական կողմին, պարտավոր էր ապահովել Հայաստանում գտնվող, Հայաստանում բնակվող զոհի հարազատների իրավունքները, պարտավոր էր դա անել։ Սա նաև վերաբերվում է բոլորին, Եվրոպայի խորհրդի անդամ բոլոր երկրներին։ Սա բոլորին է վերաբերվելու։ Եթե այս իրավիճակ լինի որևէ երկու երկրների միջև, այդ թվում նաև հակառակը, Հայաստան-Ադրբեջան, ապա այս սա պետք է ապահովել։ Նաև նշվում է, որ Ադրբեջանը խախտել է կոնվենցիայի երրորդ հոդվածը, ըստ որի մարդուն չի կարելի խոշտանգել, անմարդկային վերաբերմունք ցուցաբերել։ Դա առանձին մի բան է, այսինքն կյանքից զրկելը արդեն իսկ խոշտանգումից ավելի բան է, կարծես թե, հա՞։ Այո, նախ կյանքի իրավունքն է խախտվել, բայց հաստատված է, ապացուցված է, Եվրոպական դատարանի համար համոզիչ է եղել մեր փաստարկները, մեր ապացույցները, որ Սարիբեկյանը մահվան նախորդող օրերին ևս ենթարկվել է անմարդկային վերաբերմունքի։ Սա ևս հաստատված է։ Մենք կարողացել ենք
са апатуцел. Данаев хосуме хаястани порцагитакан ханруцян кам порцагитакан каруцнери барцер макардаки маси. Са евас каребор кенучуне вор брнеле хая брнелен хаястани каруцнера. Овкере им порцагитакан. Դատաբաշկական փորձակնության եզրակացության մասին է խոսքը, որը բավականին պրոֆեսիոնալ է եւ ոստիկանությունն է անում։ Հանձնարարվել է դատաբաշկական փորձակնություն իրականացնել դիակի եւ դա իրականացվել է այնպիսի մակարդակով, որը համաձայն մեջ դրվելով Ադրբեջանի կողմից եվրոպական դատարան ներկայացված այդ փաստաթղթերի հետ ճանաչվել է արժանահավատ հավաստի։ Բայց հետաքրքիր է, որ նրանք քննություն չեն անցկացնում, չէ՞, պաստորեն Միեդը քննություն չի անցկացնում։ Նա նայում է մեր փաստաթղթերը, նայում է Ադրբեջանի փաստաթղթերը եւ ասում է, այս հրանք ճիշտ են սրանք սկալ են։ Դա հնարավոր է այդպես թղթերը համատելով։ Եթե թղթերը շատ ակնառու են, ակնհայտ են եւ այդպես պատրաստված են, ապա այո, իսկ այս պարագայում այդ թղթերը հենց այդպես էլ պատրաստված են։ Հովիվը մոլորվել է, չէ՞, նրան Ադրբեջանում ներկայացնում են որպես դիվերսանտ, իբր նա ցանկանում էր դպրոց պայթեցնել, Մանվելին ստիպում են, որ տեսախցիկի առաջ նա այդ մասին սուտ բաներ խոսի, դա առանձին անդրադառնալու խնդիր չի դատարանի կողմից։ Դատարանը դրան անդրադարձել է եւ համարել է ոչ համոզիչ, որ նա զինծառայող էր։ Սարիբեկյանը սովորական քաղաքացի էր, ուղղակի ցախավակելու կամ իրենց անձնական անասուններին տուն բերելու համար նպատակով գնացել էր այդ վայրը եւ կասկածելի հանգամանքներում հայտնվել էր Ադրբեջանի իրավազորության ներքո։ Անկեղծ ասած, ես շատ կասկածում եմ, ավելի շուտ ողջամիտ կասկածներ ունեմ, որ Սարիբեկյանը եւ մյուս անձին, ովքեր որ հայտնվել են Ադրբեջանի իրավազորության ներքո, նրանք ոչ թե մոլորվել են, այլ ուղղակի առևանգվել են։ Հաշվի առնելով այն բոլոր փաստերը տարբեր գործերով, որոնք մենք վարում ենք մարդու իրավունքների եվրոպական դատարանում։ Մանվելը մենակ չի եղել։ Մանվելը մենակ եղել, սակայն ես կասկածներ ունեմ, որ նրան առևանգել է դիվերսիոն խումբ ադրբեջանական։ Դուք ասացիք մյուս անձինք դրա համար։ Մյուս անձինք Խոջոյանը, Խոջոյանները, հա, ուրիշ դեպքեր, հա, Կարեն Պետրոսյանը, մյուս դրան հաջորդող դեպքերը եւ անձինք, ում գործերը եվրոպական դատարան ներկայացված չեն, սակայն ինչ-ինչ պայմաններում հայտնվել են Ադրբեջանում։ Իսկ ինչու ներկայացված չեն։ Տարբեր պատճառներով ներկայացված չեն, ընդամենը մի քանիսի գործեր են ներկայացված, այդ դեպքերում կարծում եմ, որ տեղի ունեցել արևանգում։ Մանվելի ծնողներին Ադրբեջանը միևնույն ժամանակ պետք է վճարի 60,000 եվրո բարոյական վնասի համար։ Ճիշտ ասած, կասկածում եմ, որ դա կարվի։ Նրանք կարող են չկատարել, ընդհանրապես երկիրը կարող է չկատարել Միեդի որոշումը։ Եվրոպական դատարանի իրավազորությունը ճանաչել է կամավորը։ Պետությունները դրանք կամավոր են ստանձնում եւ այլևս իրենց ներպետական իրավունքի բաղկացուցիչ մասը։ Եվրոպական դատարանի վճիռը չկատարելը նշանակում է չկատարել ներքին օրենսդրությունը։ Բացի դրանից, Եվրոպական դատարանի վճիռների կատարման հսկողությունը գտնվում է Եվրոպայի խորհրդի նախարարների կոմիտեի հսկողության տակ։ Պարբերաբար նիստեր են գումարվում, օրակարգ է ձևավորվում եւ պետությունները պետք է հաշվետվություն ներկայացնեն, ինչպես են կատարում այդ վճիռները։ Բացի դրանից, անձինք կարող են նաեւ ներկայացնել սեփական ճանապարհային քարտեզը վճիռների կատարման։ Տվյալ դեպքում պատկերացնում եք, թե ինչքան անելիք կա այստեղ։ Մենք բնականաբար հետամուտ ենք լինելու, որպեսզի վճարվի այս գումարը։ Եվ գումարի վճարումը ամենակարևոր բանը չի եվրոպական դատարանի վճռին։ Սա երրորդական, չորրորդական հարց է։ Պետք է վճիռը կատարվի եւ վերականգնվի մինչեւ իրավունքի խախտումը եղած դրությունը։ Պետք է իրականացվի այն, ինչ չի իրականացվել։ Պետք է իրականացվի արդյունավետ քննություն։ Կարող է հրաժարվել արդյունավետ քննությունից։ Կարծում եմ չի կարող հրաժարվել։ Նա մշտապես գտնվելու է հսկողության տակ։ Եվ եթե հանկարծ որևէ երկիր չի կատարում եվրոպական դատարանի վճիռը, այլևս կոնվենցիայով նախատեսված է, որ կարող է նորից կայացվել վճիռը այդ նույն գործով եւ նորից ճանաչվել խախտում, կրկնակի խախտում։ Այսպես դեպքեր արդեն կան տեղի ունենում են։ Ես նախարարի կոմիտեն ինքը կարող է դիմել նաեւ։ Պարբերաբար կարդում եմ այդպիսի դեպքերի մասին, որ այս կամ այն երկիրը չի կատարում
Миеди ворошумнере. Верчо пити катаран европакан датани вечернера. Дранк мштапес ли не лен чешман арарка. Байти нич санкция нерекан чкатаре лупарагаю. Европаи. Дранк кааканеин че верчерес е вима артен наев финансакан кароген ли нел. Е в наев европакан датани вечернерум гревате вор. Ете ярамся жамке тум че вечарвец сайт гумара. А пайт гумари вера авелануме токос. Токос авелануме айт гумари вера. А песвор гумари вечарале амена хешт банна. Арчунавет кануцюннем, не кате унем. Арчунавет кануцюн масов. Менг баваканин гителикнеру не кайс волортум. Е баваканин хамаренг, ворписи хастенг тера катармана. Ինչպեսի լծակներ ունի հայկական կողմը ադրբեջանական կողմին ստիպելու, որ նա անցկացնի արդյունավետ քննություն։ Իրավական եւ նաեւ քաղաքական բարոյական։ Միեդի որոշման համար հիմք է հանդիսացել միայն Հայաստանում դիակի փորձաքննությունը, այսինքն այդ փորձաքննության հիման վրա է որոշումը կայացվել։ Մենք այդ փորձաքննությունը շատ մանրակրկիտ ներկայացրել ենք Եվրոպական դատարանին։ Դրանք շատ բարձրորակ տեսա և լուսանակարահանված նյութով էին ուղեկցվում։ Ոչ միայն թղթեր են, այլև ինչ-որ նաև, ահա։ Այդ լուսանակարները շատ բարձրորակ գունավոր վերարտադրությամբ, սխեմատիկ, սլակներով, օղակներով, համատությամբ ներկայացվել է Եվրոպական դատարան։ Բացի դրանից մենք նաև ներկայացրել ենք հարցակնության կամ հարցման արդյունքներ։ Այդ նույն մեկուսարանում անմիջապես խցի վերևում ազատազրկման մեջ էին գտնվում նաև այլ անձինք, Հայաստանի քաղաքացիներ, ովքեր նաև մեր կողմից ենթարկվել են հարցման և այդ հարցակնության տվյալները ներկայացվել են Մարդու իրավունքների Եվրոպական դատարան։ Գործը ևս մեկ անգամ ուզում եմ հիշեցնել, որ վարել են Եվրոպական դատարանում Արայիկ Ղազարյանը և ես, այս ամբողջ աշխատանքը կատարվել է և ներկայացվել Եվրոպական դատարան, ինչը տեսնում եք ինչպեսի արդյունքներ է տվել, ինչպեսի համոզիչ արդյունքներ է տվել։ Այդ վերևի խցում գտնվող անձինք հիմա գտնվում են Հայաստանում։ Այո, գտնվում են Հայաստանում։ Եվ մի հարց է առաջանում Մամիկոն Սարիբեկյանի և Սիրանուշ Բալյանի, ուրեմն ավելի ծնողների, հա, նրանք դիմել են 2011 թվականի հունիսի 11-ին, հիմա այս որոշումը օրերս է կայացվել, այսինքն ինչով է բացատրվում 8.5 տարի այդ ձգձգումը, և միշտ, արդյոք միշտ են այդ մի եդում գործերը այդքան ձգձգվում։ Միջին հաշվով այսքան են տևում, այսքան երկար են տևում այս գործերը, ինքը գործը բավականին բարդ է և շատ նուրբ է, տեսնում եք ինչպեսի իրավական դիրքորոշումներ է հայտնել, ինչպեսի հայտարություններ է կատարել և արձանագրումներ է կատարել Եվրոպական դատարանը։ Ընթացակ արգեր կամ, որ պետք է պահպանվեն, բայց նաև Եվրոպական դատարանը շատ ծանրաբեռնված է, գանգատներով ողողված է Եվրոպական դատարանը, խախտումները բազմաթիվ են, դա նաև, ինչպես ասում են, պայմանավորված է Եվրոպական դատարանի հեղինակությամբ, իր հեղինակությունը դարձել է իր խճողման, խցանման պատճառ։ Եվ Եվրոպական դատանի վճիրների կատարումը չափազանց կարևոր է, որպեսզի սահմանափակվեն այդ խախտումները և չշարունակվեն գանգատների, չշարունակվի գանգատների հոսքը։ Գիտեք նաև, որ Եվրոպական դատանում այսպեսի ևս 3 տասնյակի չափ, 2-ից 3, 25-ից 30 գանգատներ կան, որոնցով սպասվում են վճիրներ առաջիկայում։ Եվրոպական դատարանը, որքան գիտեմ, կարող է շտապ կամ չգիտեմ ինչ-որ ընթացակարգով, հրատապ ընթացակարգով քննարկել գործերը, դա այդ գործը չէր։ Սա այդ գործը չէր, սակայն մենք Կարեն Ղազարյանի, ներողություն Կարեն Պետրոսյանի գործով, հիշեցնեմ գործի դրվագները, մոլորվել էր, հայտնվել էր ադրբեջանական բնակավայրում, Չինարի գյուղի մոտակայքում, և եթե հիշում եք, թե էին առաջարկել խմել էր, հետո մեկ օր հետո հայտնեցին, որ նրան նամահացել է սրտի տագնապից, ինֆարկտ է ստացել, այս գործի դրվագներին է վերաբերում, մենք
штаб миджотсов димецин, որպեսի անհապաղ վերադարձնեն դիակը, հաշվի առնելով այն հանգամանքները, որ որպեսի փորձակնություն անցկացվի, դիակները ուշացումով են հայտնվում, ոչ միայն փորձակնություն անցկացվի, այլ դա նաև կանգնեցվի ծնողների անձնական կյանքի հարգանքի իրավունքի խախտումը, այստեղ նաև իհայտ է գալիս այդպիսի խախտում, կամ անմարդկային վերաբերմունք կարող է դա գնահատվել ծնողների նկատմամբ, երբ դիակը չեն վերադարձնում. Այս դեպքում մենք դիմել էինք, պահանջել էինք անհապաղ կիրառել այդպիսի միջոց. Եվրոպական դատարանը թեև մերժել էր այդ անհապաղ միջոց կիրառելը, սակայն միանգամից գործը ծանուցել էր ադրբեջանական իշխանություններին, այսինքն այն մի քանի տարին, որ տևում է մինչև գործը իշխանություններին ուղարկելը, կրճատվել էր. Այսպիսի ընթացակարգ մենք կիրառել ենք նաև ապրիլյան քարորյա պատերազմի 20-ից ավելի խոշտանգվածների պարագայում, պահանջել էին, որպեսզի անապաղ միջոց կիրառի և պարտադրի ադրբեջանական կողմին դիակները տրամադրել, այդ ընթացքում ադրբեջանական կողմը դիակները տրամադրեց, սակայն Եվրոպական դատարանը մերժելով առարկայազուրկ ակտուալությունը կորցնելու հիմքով և արդեն գործը ուղարկեց կառավարության ադրբեջանական իշխանությունների, իսկ կրճատվեց այդ ժամանակահատված ընթացքը, միանգամից ծանուցվեց։ Ընթացակարգի մասին հիշեցրեք մի փոքր, դուք գանգատով դիմում եք Միեդ, Միեդը դիմում է կառավարությանը, որի դեմ դուք բողոքում եք, կառավարությունը պատասխանում է և նրանց մեջ սկսվում է, ուրեմն, երկար ինչ-որ նամակագրություն, հա? Երկար չէ, մեկ փուլ է սովորաբար, որպես կանոն, կառավարությունը գանգատին այն հարցադրումներին, որոնք արել է Եվրոպական դատարանը, դուրս է գրել գանգատից, առանձնացնում են փաստեր, հարցադրումներ և ուղում է կառավարությանը, որպեսզի կառավարությունը այդ փաստերին և հարցերին պատասխան տա։ Կառավարությունները դրան պատասխանում են, եթե չեն պատասխանում, մնում է անպատասխան, ապա համարվում է դա ընդունված որպես ճշմարտություն։ Պատասխանը նաև ուղարկում են կողմին, գանգատ ներկայացրածին, որպեսզի դրա վերաբերյալ առարկություններ ներկայացնի, միևնույն ժամանակ նաև պահանջում են արդարացի հատուցման վերաբերյալ փաստաթուղթ, հաշվարկ, բավարարելու դեպքում, խախտումը ճանաչելու դեպքում, արդարացի հատուցում տրամադրելու համար։ Սա է ընթացակարգը և ավարտվում է կոմունիկացիան։ Այսինքն այս դեպքում, Մանվել Սարիբեկյանի դեպքում, Ադրբեջանը իր փաստարկները ներկայացրել էր Միեդին։ Այո, Հայաստանի իշխանությունները, կառավարությունը, որպես երրորդ կողմ կամ Սարիբեկյանի ընտանիքի անդամները, դատաբժշկական փորձակնությունը ստացել էին Եվրոպական դատարան ներկայացված պատասխանի որպես հավելված։ Այս դեպքում էին այդ փաստաթղթերը ստացվել։ Եվ այս պարագայում Եվրոպական դատարանը այդ փաստարկները հիմնավոր չգտավ։ Այո, համացան մեջ դրեց մեր ուղարկած փաստարկների հետ, ապացույցների հետ և տեսավ ականհայտորեն, որ կեղծ են այն տվյալները կամ չեն համապատասխանում իրականությանը, որը դրվել էր Սարիբեկյանի գործով քրեական գործը կարճելու հիմքում։ Ադրբեջանը կարող է բողոքարկել որոշումը, մեծ պալատ ձեր տպավորությամբ նա կդիմի այդ քայլին։ Դժվար է ասել կդիմի այդ քայլին, թե ոչ, երամսյա ժամկետում այդպիսի իրավունք ունի կողմը և կարող է իրացնել իր այդ իրավունքը։ Մի քանի գործով Ադրբեջանը Միեդը սիմետրիկ որոշումներ ընդունեց, այսպես ասակ, Չիրագը ընդեմ Հայաստանի և Սարգսյան ընդեմ Ադրբեջանի, երկուսին էլ բավարարեցին նյութական վնասները և ոչ նյութական վնասները, իսկ Ամրահովը ընդեմ Հայաստանի և Խուդուրյանը ընդեմ Ադրբեջանի գանգատը համարել են անընդունելի։ Այս սիմետրիկ մոտեցումը շարունակվելու է, թե չէ։ Ես ուզում եմ հեռուստադիտողների համար տարանջատեմ այս երկու խումբ գործերը, Չիրագովը և Սարգսյանը, դա վերաբերվում է նախակոնվենցիոն ժամանակահատվածին, իսկ ձեր թվարկած գործ այդում Խուդունցը ընդեմ Ադրբեջանի… Խուդունցը, թե Խուդուրյանը, Խուդունցը, Խուդունցը ընդեմ Ադրբեջանի… Թալիշի բնակիչ, հա՞։ Դա ապրիլյան քարորյա պատերազմի իրավունքի խախտման զոհերի գործերն են, որ ներկայացվել են։ Այս երկու որոշումներով ստանդարտներ են սահմանվել այն գործերի խմբերի համար, որոնք ներկայացվել են ընդեմ Ադրբեջանի և ընդեմ Հայաստանի Հանրապետության։
Եվ դրանց համատեքստում արդեն պիտի մաղվեն, զտվեն այն հարյուրավոր գործերը, որոնք ներկայացվել են երկու երկրների դեմ։ Շատ կարճ, 16 թվականի ապրիլի 2-ից 5-ը իրը, այսինքն մեր խոսքով ապրիլյան պատերազմի հետ կապված, մոտ 700 դիմում կա, ինչպիսի վիճակ, ինչ վիճակում են, ինչ փուլում են այդ դիմումները։ Այդ գործերից մի մասով Եվրոպական դատարանը անընդունելի ճանաչելու վերաբերյալ որոշումները կայացրել, դրա վերաբերյալ մենք առաջիկայում հանդես կգանք տեղեկատվական մամլո կամ հաղորդագրությամբ կամ մամլո ասուլիսով կներկայացնենք դրանք, ուսումնասիրություններ են հիմա կատարվում։ Էլի դուք եւ պարոն Ղազարյանն եք դա։ Իրավաբան իրավապաշտպանների խումբն է դրանով զբաղվում, այդ խմբի անդամների անունները արդեն հայտնի են, դրանք այդ անուններով ենք մենք ստորագրում տեղեկատվական հաղորդագրությունները, շուտով մենք հանդես կգանք այդ հաղորդագրությամբ, այդ խումբը աշխատում է, այն նույն խումբն է, որը աշխատել էր 2016 թվականին։ Այսինքն մի մասը անընդունելի է համարվել, մյուս մասը դեռ գործընթացի մեջ է։ Այո, նրանք անընդունելի չեն համարվել, նրանք չեն զտվել, այսինքն չեն համապատասխանել մերժման այն չափանիշներին, որոնք սահմանվել էին Խուդունցի գործով։ Հիմա մեր կողմից ուսումնասիրություններ են կատարվում, որպեսզի կարողանանք հաշվետու լինել հանրության։ Շնորհակալություն։ Հեռանկարի տաղավարում էր իրավաբան Արտակ Զեյնալյանը։